Այս շաբաթ հանրային և մասնագիտական քննարկումների առանցքում երկրի տնտեսական վիճակն էր, դժվար ժամանակներ են, որևէ մեկը չի ժխտում, պետք է աշխատել ամբողջ ուժով և ուժերի գերլարումով, այո այդպես է։ Բայց եկեք նախ հասկանանք, թե որքանով է հայաստանյան իրավիճակը վատ և ինչ դրություն է մեր շուրջ բոլորը։ Ա 2015-ի տնտեսական աճի թվերը։ Նախ Հայաստանի մասին, Հայաստանում եղել է 3% տնտեսական աճ, Ադրբեջանում մոտ 1%, Վրաստանում 2.8%, Ուկրաինայում գրանցվել է 10.5%, բայց ոչ թե աճ, այլ տնտեսական անկում։ ԵԱՏՄ երկրներում, Ղազախստանում եղել է 1.2% աճ, իսկ ահա Ռուսաստանում և Բելարուսում եղել է տնտեսական անկում։ Ռուսաստանում 3.7% անկում և Բելարուսում գրեթե 4% անկում։ Հիմա հասկանալի է, որ Հայաստանում 3%-ը քիչ է, բայց մյուս կողմից սա ամենաբարձրն է ռեգիոնում։ Մեկ այլ ցուցանիշ էլ քննարկենք՝ գնաճը։ Անցած տարի գնաճը մեզ մոտ կազմել է 3.7%, հարևանների մոտ Ադրբեջանում 3.5% և Վրաստանում 4.9%։ Տարածաշրջանում ամենացածը այստեղ տեսնում եք Ադրբեջանն է, սակայն այստեղ ներառված չեն հունվար ամսվա գների կտրուկ, գրեթե 100%-անոց թռիչքը։ Ուկրաինայում գնաճը կազմել է 43%։ Հիմա տեսնենք, թե ԵԱՏՄ երկրներում ինչպիսին է եղել գնաճը, այնտեղ այն եղել է գրեթե երկնիշ։ Ղազախստանում գնաճը եղել է 13.6%, Ռուսաստանում գրեթե 13% և Բելարուսում 12%։ Եվ վերջում տեսնենք, թե ազգային արժույթների վիճակը ինչպիսին է եղել 2015-ին դոլարի նկատմամբ։ Հայկական դրամը դոլարի նկատմամբ արժե զրկվել է 1.5%, վրացական լարին 26%, ադրբեջանական մանաթը 100%, ռուբլին 22%, ղազախական տենգեն գրեթե 100%։ Այս թվերը ոչ թե մեզ փոփելու համար են ամենևին, ու ոչ էլ կառավարությանը արդարացնելու, դա մեր գործը չէ։ Բայց պարզապես թվեր չեն, այլ մեզ շրջապատող տնտեսական իրականությունը։ Չէ՞ որ այդ երկրները մեր առևտրային գործընկերներն են, մեր հարևաններն են, ու գլոբալ և փոխկապակցված աշխարհում անհնար է կղզիանալ։ Նախկինում կարող էին ինքնուրույն լինել գոնե նավթային երկրները, հիմա նրանք այլևս բացառություն չեն։ Այդ իմաստով Հայաստանը տնտեսական դժվարություններ ունեցող երկրների մեջ է, բայց բարվոքներից առաջիններից է։ Ուրիշ բան է, որ այն ինչ արվում է, դեռ տասնապատիկ էլ պետք է արվի, ու այդ գործին մասնակցում են բոլորը, իշխանությունից մինչև գործարարներ։ Այս շաբաթ նախագահը մեկնեց Սյունիք, հանդիպեց հանքարդյունաբերողների հետ։ Նրանք մեր տնտեսական անկյունաքանը կարելի է ասել ողնաշարը։ Ու պատահական չէր, որ ճգնաժամային 2009-ին պետությունը առաջինը հենց նրանց հետ զրուցեց, ապավելու համար անխափան աշխատանք ու արտահանում։ 7 տարի անց նախագահը նորից նրանց կողքին է, քննարկելու դժվարությունները, միասին դիմակայելու ուղիները։ Հայտնի է, որ հանքարդյունաբերողները անցյալ տարի աշխատել են նվազագույն, գրեթե ռեկորդային ցածր շահույթով, բայց աշխատատեղեր չեն կրճատել ու արտահանումը չեն նվազեցրել։ Այս անգամ էլ նախագահը նրանց հետ հանդիպանը եկել էր մեկ ուղերձով։ Դժվարությունները հաղթարվում են միասին, դուք միայնակ չեք։ Սյունիքում աշխատել է Շաքե Ղազարյանը։ Ես հիմնարկում աշխատել եմ 46 տարի։ Կեսդար աչք լուսատախտակին, ձեռք վահանակին։ Ագարակի պղնձամոլի Բդենայինի առաջին դիսպետչերը 24 ժամ, ժամ առ ժամ գրում է, քանի տոննա հանքանյութ մտավ կոմբինատ, ինչու գրիշի մեքենան ուշացավ, հոբան չի պատահել։ Անհանգիստ եմ մնում, բայց որ լրիվ աշխատում եմ, ես հանգիստ եմ մնալիս։ Մնացար, հա։ Դիսպետչեր Արտուշին այդպես էլ ասում են՝ հոգով պիոներ, վարքով կոմունիստ, կոմբինատի ֆանատ։ Տան նստելով ես հիվանդանում եմ, պիտի աշխատեմ։ Այս խոսքերը կրկնեց մի քանի անգամ, հետո պարզ դարձավ, թե ինչու, ականջին լուր է հասել, կոմբինատի վիճակն այնքան էլ լավ չէ, տարին բարդ է, մետաղի գներն ահագին իջել են, ինքն ու իր 1100 ընկերները անգործ չմնան։ Խոսակցությանը կոմբինատի առաջին աշխատողը միջամտեց, ինքը ագարակի պատվավոր քաղաքացի, 53 տարվա աշխատող Լիբի Կոհանյանը մի պարզ ճշմարտություն գիտի, ինչ էլ լինի պատվով են դուրս գալու, ինչպես 7 տարի առաջ։ Կառավարության միջնորդությամբ փորձարկվել է կոմբինատը, որից թողարկել են, աշխատում ենք առեսօր։ Լիբի Կոհանյանը նկատի ունի 2009-ը, այսօրվա պես է հիշում, կոմբինատում վիճակը կրիտիկական էր, կառավարությունը հենց այստեղ նիստ գումարեց ու հայտարարեց, գործարանը պարապուտի չի մատնվի, թույլ չեն տա, որ մարդիկ անգործ մնան։ 900 հոգի աշխատող մշտապես գործանում լինելու է։ Եվ աշխատավարձի պարտքերը ամբողջությամբ պետք է ծածկվեն։ Ցավոզում եմ, երբ որ ասենք կադրերը հեռանում։ Աշխատողները ցավ չզգացին, գրկեց 14 միլիոն դոլար վարկը, պարտքերը մարվեցին, աշխատավարձի ուշացումները բացառվեցին։ Դրանից հետո գործարանի ղեկավարը արդիականացված արտադրամասերներ ցույց տալիս ու ասում, ոտքի կանգնեցին։ Հենց պետության աջակցության շնորհիվ էր, որ արտադրական ծավալը 60%-ով ավելացավ։ Արտադրական աղմուկի մեջ հանքափորները իրադարձություններից հետ չեն մնում, առաջինն իրենք իմացան, նախագահը Սյունիքում է, Սաքոջյանը, այդպես են նրան այստեղ կոչում, անվադողերն է նորոգում ու Սևանցին կերոջն աչքով անում, ուրեմն հույս կա, վարուժն այստեղ էլ կմնա, կշարունակի աշխատել։ Ընդմիջմանը թեման զարգացավ, Սերժ Սարգսյանի ելույթներից մեկն են քննարկում, այն բառացի չեն հիշում, նախագահը Հայաստանի ճանապարհի մասին էր խոսում, քարքարոտ լեռնային կածաններով զգույշ շարժվելու, ճիշտ իրենց ոլորտի մասին է։ Վերելքներով ու վայրեջքներով լի է մեր ուղին, բայց դա մեր ուղին է։ Հետ ենք նայելու և հպարտորեն արձանագրելու ենք, որ միասին նուրբորեն անցանք միակ հնարավոր նեղ կածանով։ Անկասկած։ Նույն ելույթի շարունակության մեջ նախագահը հիշեցրել էր, լեռնային արահետով անցնողի համար պարտադիր է նախապես գնահատել ճանապարհի բոլոր հատվածները։ Այդ խոսքից 2.5 տարի անց Ագարակի պղնձամորի Դենայինում ասում են, իրենց ուսերից ծանր քար ընկավ, պետությունն այս անգամ էլ ճիշտ ժամանակին կանխատեսեց վտանգը։ Կառավարությունը աջակցության պլան է մշակում, որոշում կա այս անգամ էլ որպես պետական երաշխիք վարկ տրամադրել։ Գլխավոր նպատակն այն է, որ կոմբինատն անխափան գործի։ Այս խոսքից ժամեր անց Քաջարանից լուրը արագ հասավ Ագարակ։ Հանքափորները չէին սխալվում, ինչպես 2009-ին, այնպես էլ հիմա։ Սերժ Սարգսյանն ասում է, պետությունը հանքարդյունաբերողների թիկունքին է, ոչ մի գործարան աշխատանքը չի դադարեցնի, պետությունը կանի հնարավորն ու նույնիսկ անհնարինը։ Այսօրվա գործող ձեռնարկությունները անպայման պետք է աշխատեն։ Նույնիսկ եթե աշխատեն ինքնարժեքով կամ նույնիսկ ինքնարժեքից մի քիչ ցածր, պաշտպանապես մենք աջակցում ենք և այլ ենք պատրաստ աջակցելու։ Սա նոր աղացնա, իրար գնդիկավոր աղացները միացրու արտաշ։ Նախագահի գոտեպնդող խոսքից հետո Զանգեզուրի պղնձամորի Բդենայինի օպերատորականում ոգևորությունն էլ կրկնապատկվեց, էկրանին թվերը չեն նվազում, մեծանում են։ Ամենաեֆեկտիվ, ամենամեծ արտադրականությունը նոր տեխնիկան է, որը ընդամենը կազմում է 3 աղասերը։ Արտադրությունը ղեկավարող Բեզինգանյանը հյուրերին գլխավոր հպարտության մոտ է տանում։ Ահա այն, իրենց հսկան 11 մետրանոց ինքնաղացը, հանքափորի բառապաշարով կասկադը։ Եկել է, որ ինչպես այստեղ են ասում, ֆինանսատնտեսական դժվարությունները աղատ տան։ Սրվադրությամբ ասկատ ինքնաղացը 55% արտադրության 55% ինքնակալություն։ Անցած անգամ, երբ նախագահ Սարգսյանն այստեղ էր, հսկա աղացն արդեն տեղադրվում էր։ Միլիոնավոր դոլարներ են ծախսել, որ 17 երկրից մաս-մաս բերեն, հավաքեն ու արտադրական ծավալն ավելացնեն։ Կոմբինատի ծրագրերում դա վաղուց կար, բայց մետաղի գնի անկումը գործն արագացրեց։ Հարստացուցիչ ֆաբրիկայի 3 ինքնաղացները տեսնելուց աշխատողներին գովելուց հետո Սերժ Սարգսյանը բարձրանում է հանք։ Զրույցը ճանապարհին կշարունակեն ու կքննարկեն զարգացման ծրագրերը։ Կոմբինատի արդյունաբերությունը ավելանալու է 22%-ով։ Հենց այստեղ էլ նորույթ կա, գիշեր-ցերեկ մյուս հսկաներն են մոնտաժվում, նոր բելազներն էլ են խոստանում, ամեն ինչ անել, որ արտադրական ծավալը բազմապատկվի։ Սա էլ նոր են սկսել։ Ներքևում կասկած սրճաղացները, այստեղ բելազ ինքնաթափերը, գործարանը ոչ միայն պատրաստ է դժվար ֆինանսատնտեսական տարվան, այլ արդեն սկսել է գործել ամբողջ թափով։ Սա շատ լավ տեխնիկա է։ Վարպետ Ապրեսի համար սա երկրորդ տունն է, բայց այս մեկը 2 միլիոն դոլարանոց է, 8 ժամ դրա միջից դուրս չի գալիս։ Այստեղ ենք մենք մեր հացելուտում, ավակում ենք տղաներով, հացուտում ենք կշարգում ենք։ Չի։ Հիմա դեպի Կապանի հանքեր, այստեղ էլ իրենց պահանջներ ունեն, պետք է լինենք պարտադիր իրենց տված կոշիկներով ու նույնիսկ ակնոցներով։ Անվտանգությունից մինչև աշխատաոճ Կապանի հանքերում մի նորամուծություն է, մյուսին է հաջորդում։ Կանադական ընկերության 1200 աշխատողները 5 տարում հասցրել են համոզվել, Տորոնտոից եկած ղեկավարը շատ խիստ է։ Անվագրգիտ պիտի մոտենանք մեր ծախսերին։ Դժվար տարվան ընթառայ Չանքավայրում անսպասելի մարտավարություն են կիրառում, իրենց որոշումից հետ չեն կանգնելու, ցուցանիշը բարելավելու են ամեն գնով։ Անցած տարի ստացվեց, հիմա էլ կհաջողվի։ Ու դա կանեն որակի, ոչ թե քանակի հաշվին։ Մտածենք հանքը ընդլայնելու կամ հանքը մեծացնելու ծրագրի մասին։ Երկրաբան Գրիգորը ֆինանսատնտեսական դժվարության մասին ոչ լսել է, ոչ զգացել, նրա մասին ասում են, ինչ կյանքում չի գտել, այստեղ է փորձում պեղել։ Ագարակի հանքավայրի խորքերում պաշարն է զննում, այս լեռներում 155 միլիոն տոննա պղինձ ու մոլիբդեն կա, 45 տարվա աշխատանք է։ Շակե Ղազարյան, Խաչատուր Եսայան, Վանաձոր։